ժողով ուրդը, մակ մարդասիրական կազմակերպության միջոցով ցանկանում է իլուր աշխարհին բարձրաձայնել, որ պայքար անվերջության դեմ քողի ներքո Թուրքիային զինելու և քուրդ ժողովրդի քուրդ ազատամասնիկների վերացնելու գերտերությունների ջանքերը ապարդույն ասնան։ Տարիներ շարունակ քուրդ ազատամասնիկները ապացուցել են, որ իրենց պայքարն արդար է և համայն մարդկության համար է ընթանում։ Զավ, Մեթինա, Ավջին, Քուրդիստանի այս լեռնային վայրերի անունները ամիսներ շարունակ շրջանառվում են թուրքական մամուլով։ Այս թուրքական ապատեղեկատվական լուրերի թուրքական կողմի պայքարը ամենաստոր միջոցներով ներառյալ քիմիական զենքի կիրառումը հաջողությամբ է պսակվել։